Яхве վրեժը։ Միակ ժառանգն էր Մովսեսը ներհուն փարավոնների հզոր բազուկի, սակայն գիտեր, որ արյունն է կրում մեծ Իսրայելի ընտրագույն ազգի։ Իր եղբայրներին տեսնում էր գերի, գիշեր ու ցերեկ խոշտանգված մշակ, կարկառների մեջ դժխեմ բուրգերի քաղցած ու ծարավ մտրակների տակ, և մոր մոգում էր սիրտը Մովսեսի, վրեժ էր ուխտում մեծ տանդեմ դաժան, բայց երբ շրջում էր մի օր մեկուսի, «Ո՞վ ես դու», մի մարդ հարցրեց նրան։ «Եգիպտացի եմ», խրողտ սխրաբար պատասխան տվեց հրեա պատանին։ Հետո դեպքն այս նա մոռացավ իսպար, ձոնելով ամբողջ իր ազգի վշտին։ Երբ փարավոնի երկրի ցանորեն, մինչ ափը կապույտ ավետյաց երկրի, տոհմերի հովիվ Մովսես մարգարեն ազատեց, բերեց զարմ Իսրայելի։ Երբ 40 ամ հեստ ամբոխի հետ տոկած դեգերեց Սին անապատում, կրեց բազմազան անցքեր չարաղետ, մարդ տնչեց անդուն, տքնեց անապատում։ Եվ երբ ծերունու ծունկերն հոգնատանչ սուրբ հողում հիմա պիտի հանգչեին, մահը անողոք և խստապահանչ կանգնեց սրամերկ նրա առաջին։ Մովսես լալագին խնդրեց Յահվեին, որ վանե մի պահ ժամը որ հասի, մինչ Մովաբի լեռներն անցնեին, մինչ համբուրեր հողը երազի։ Սակայն Յահուվեն վատին ոխերին հագուր չտվեց Մովսեսի աղձին, միշտ մտքի մեջ էր նրա վաղեմի ուրացումն իրեն արյան ու ցեղին։ Եվ արդարադատ Յահվեն խստաբար պատժեց Մովսեսին իբրև դրուժանի, օտար վայրում նա մեռավ դեմչավար, հայրերի հողին չեղավ արժանին։